Արարատի մասին մի գաղտնիք ասեմ։ Ուրեմն, մասիսապաշտությունն ու Արարատասիրությունը հայ ժողովրդի ամենամեծ մոլորությունն է։ Սկսած զանազան լեգենդներից, Նոից և Էպոսից, վերջացրած սովետահայ գրականությամբ։ Իրականում Մասիսն այս կողմից գեղեցիկ պաստառի, վարագույրի պես մի բան է, որից այն կողմ ծովերն ու մեծ աշխարհն են, քաղաքակրթությունն ու կյանքն է։ Մասիսից այս կողմ հայկական փակուղին է, թե մտավոր, թե աշխարհագրական։ Մասիսապաշտությունը մեր պրիմիտիվ, էմոցիոնալ և ոտքից գլուխ գեղչկական գրականության միջոցով ներարկվել է հայ մանուկների մեջ և սերունդներին շեղել իրականությունից։ Դա ներարկվել է ողբով, հայրենասիրությամբ և պաթոսով, բայց իրականում այդ ամենը կեղծ է։ Նոյն իջել է Արարատից, բայց հայ չէ։ Քաղաքակրթությունը սկսվել է այստեղից, բայց դրա հետքերը չկան։ Առհասարակ Արարատը հակառակ կողմից անշուք բլրակ է, հակառակ կողմից որևէ լեգենդ նրա հետ կապել չի էլ ստացվի, բայց ամենամեծ խեղաթյուրումը դա մեր արդի ձևավորված ընկալումն է։ Այս կողմից նայում ես Սարին, մեր սահմանին, իբր պետություն ենք, բայց այս փոքր սահմանը պահելի վիճակի չենք։ Ռուսն է անում դա, հարևանի հետ լեզու գտնել չենք կարողանում, կռվել չենք կարողանում, պետություն կառուցել չենք կարողանում, բայց երեխաներին սովորեցնում ենք ելնել Մասսի գագաթին, թքել թուրքի ճակատին։ Թուրքի, որ հսկայական իմպերիա է ստեղծել, որ մեզանից շատ հզոր երկիր է կառուցել։ Մենք չենք կարողանում ճանաչել մեզ և մեր անցյալը, դարերով ապրելով Մասիսից այն կողմ, ծովերի միջև, ծովի արժեքը չենք հասկացել, մեծ աշխարհի մեջ գտնվելով մեր միտքը չի մեծացել։ Աշխարից, կյանքից կտրվել, ծվարել ենք այս սարերի մեջ և Մասիսն ենք պաշտում, Մասիսի կորուստն ենք ողպում, նրա տեսարանը ծախում ենք սփյուռքահայի և տուրիստի վրա։ Մասիսն է մեր միակ սիմվոլը։ Իրականում Մասիսը մեծ դուռ է, փակված դուռ, մեր ու բաց աշխարհի միջև։ Դուռը և ռեալ է և մեր ուղեղներում։ Ինչ դասեր ենք քաղել անցյալից, ինչպես ենք պահելու Մասիսի փեշերով անցնող սահմանը և մեր ուղեղներում, և առհասարակ այն հսկել պետք է, թե ոչ։ Փիլիսոփայությունից զուրկ մարդն ու ժողովուրդն ապրում է միայն ստամոքսով, կենցաղով և բնազդով։ Էմոցիոնալ թելերից ձգում են, տիկնիկի պես կառավարվում է, բանականություն չկա։ Մեր Մասիսը, ճապոնացու Ֆուձիյաման, տիբետցու Հիմալայները, լեգենդներն ու իրականությունը։